Այստեղ կարող է լինել ձեր գովաստային հոլովակը։ Ելույթ ունենալով ժողովրդավարական հայրենիք կուսակցության համագումարին, Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը անդրադարձավ մշակութային խնդիրներին։ Հասարակության և իշխանության հակասությունը էությամբ քաղաքական հարց չէ, դա մշակույթի հարց է, իդեալոգիայի հարց չէ։ Իդեալոգիան ինքը արժեք չէ, նա արժեք է դառնում, եթե ուղեկցվում է սովորական մարդկային արժեքներով։ Նույն համագումարում վերլուծելով իրանական գազատարը, հայ-ռուս գազարդին հանձնելու պատմությունը, նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն ասաց. Կարանք նաև այս տեսակետից էլ հիշել Քոչարյանին, հիշել նրա այդ մարմնի դիմացի մասին, հակառակ մասում գտնվող փափուկ մասի տրամաբանությունը, նրա տրամաբանությունը և դատողություններ անել նրա կառավարչական արդյունավետության մասին։ Այսօրվա ասուլիսում ՀՀՇ վարչության նախագահ Արարատ Զուրաբյանը մեկնաբանեց Ռոբերտ Քոչարյանի քաղաքականություն վերադառնալու լուրերը։ Եթե մեկը ծավալում է քաղաքական գործունեություն, բայց չի հայտարարված նույնիսկ որտեղ է ինքը, ում է ինքը ներկայացնում, ում անունից է հանդես գալիս, ինչ շրջանակներ է ներկայացնում, բացարկումներն են, որոնք որ զբաղվում են տակից ինչ-որ մի բանով, բայց ասենք չեն հայտարարում։ 6 տարի առաջ, ապրիլի 12-ին Բաղրամյան փողոցում իշխանությունը ուժ է կիրառել խաղաղ ցուցարարների դեմ, որոնք պահանջում են կատարել ՍԴ որոշումը վստահության հանրաքվե անցկացնելու մասին։ Բախման արդյունքում կային ձերբակալվածներ և վիրավորներ։ Այդ իրադարձությունների ժամանակ տուժածներից մեկը, իրապաշտպան Արտակ Զեյնալյանն այսօր ԱՄԵԿ+-ին ասաց. Վստահության այդ ապրիլի 12-ի հետևանքները հենց մարտի 1-ին արտահայտվեցին և մնաց անպատասխան և անպատիժ։ Այսօր Հայաստանի քաղաքացիները գալիս էին Երևանում Լեհաստանի դեսպանատան մոտ, իրենց ցավակցությունը հայտնելու այդ երկրի նախագահի և այլ պաշտոնյաների ողբերգական մահվան կապակցությամբ։ Լեհաստանի դեսպան Ստիսլավ Ռաչինսկին ԱՄԵԿ+-ին ասաց. Действительно, сейчас нет деления на левых, на правых. Перед лицом такой трагедии народ сплотился, погиб не только президент, его супруга, погибли высокие чиновники канцелярии президента, с правительства, невосполнимая потеря. Թիվ 160 դպրոցի ծնողներ այսօր ցույց էին անում, բողոքելով այդ հաստատության զուտ ավագ դպրոց դառնալու դեմ, որի հետևանքով մնացած միջին և տարրական տարիքի երեխաները պետք է տեղափոխվեն այլ դպրոցներ։ Ծնողները ցանկանում են, որ հենց այս դպրոցը դառնա կրթահամալիր։ Ինչի՞ ես իմ մի երեխային պետք է տեղափոխեմ, ինչ որ մի ուրիշ դպրոց, եթե սա ինձ շատ հարմար է։ Որ մարդ տանից տուն է տեղափոխվում, այդ արդեն դժվար են համակերպում ու չգիտեմ, միչև ընտելանում են այդ իրավիճակը։